Նախագահի նստավայրի մոտ Սերժ Սարգսյանին հերվից նկատած այսօրվա բողոքի ակցիայի մասնակիցների ոգևորությունը տևեց ընդամենը մի քանի վայրկյան։ Սերժ Սարգսյանը դուրս էր եկել ոչ թե նրանց լսելու, այլ ինչ-որ մեկին դիմավորելու։ Հանրապետությունում գործում է բնակարանային մաֆիա, դիշովի գողություն ու թալանա տեղի ունենում։ Այս մարդկանց սեփականության իրավունքները խախտվել են կադաստրի, ազգային արխիվի, նոտարների, դատարանների համագործակցության արդյունքում։ Ես ուզում եմ ճանաչեն իմ սեփականությունը և գողերից ազատեն իմ գույքը։ Մեր սեփականաշնորհման գրքույկը տարել են, ցույց են տվել, կադաստրը վերցրել է, ասված որ սա զուգարանի տուստա։ Սրտնեղած քաղաքացիները հանդիպում են պահանջում անձամբ Սերժ Սարգսյանի հետ։ Նախագահան երդում է կերել, որ նա պարտավոր է կարգի քցի իր ենթակառույցները։ Սակայն ակցիայի մասնակիցների հետ այսօր հանդիպեց Երևանի քաղաքապետարանի ներկայացուցիչն ու արկա խնդիրը քննարկելու համար նրանց հրավիրեց հանդիպման։ Իդեպ այսօր նախագահի նստավայրի մոտ ոստիկաններն անընդհատ արգելում էին նրանց բացել իրենց ցուցապաստառները, սակայն բողոքի ակցիայի մասնակիցները նրանց չեն թարգվեցին։ Նարինե Իրիցյան, ԱՊՖ։